Թուրքիայում կործանված ռուսական ինքնաթիռի անձնակազմի բոլոր անդամները մահացել են։ Երևան 14 օգոստոսի Արմենպրեսը գրում է. Թուրքիայում կործանված B200 ինքնաթիռը այդ երկրում հրդեհների մարման նպատակով ուղարկվել էր Ռուսաստանի Դաշնության կողմից, ինչպես փոխանցում է Արմենպրեսը, այս մասին հայտնում է Ռիա Նովոստին, հավելելով, որ ինքնաթիռի կործանման հետևանքով օթանավում գտնվող բոլոր անձինք մահացել են։ Ռուսաստանի Դաշնության Պաշտպանության նախարարությունից հայտնել են, որ ինքնաթիռը կործանվել է կրակի մարման աշխատանքներին մասնակցելուց հետո։ Կործանման պահին ինքնաթիռում գտնվում են 5 ռուս զինծառայող և Թուրքիայի Հանրապետության 3 ներկայացուցիչ, ովքեր ռուսական կողմին ցույց են տվել հրդեհի օջախները։ Միջադեպի պատճառները պարզելու նպատակով դեպքի վայրը մեկնել Ռուսաստանի Դաշնության Պաշտպանության նախարարության հանձնաժողովը։ Նախնական տվյալներով ինքնաթիռը ջրի պաշարներ վերցնելուց հետո չի կարողացել բավարար բարձրություն հավաքել և բախվել է ժայռերին։ Փայլակը Ռուսյանն իր Facebook-յան էջում գրում է. Պատմության աղբանոցում հայտնված աղբի ոչ ճիշտ վերամշակման պատճառով գարշահոտությունը տարածվել է ամբողջ երկրով մեկ, հատկապես ազգային ժողովում, որի պատճառով ժողովրդի ճնշող մեծամասնության առողջությունն ավելի վտանգված է եւ խոցելի, քան COVID-19-ից։ ԱԺ-ը սղոսկած գող ավազակ թալանչին եւ մարդասպանը նրանց կլանին մաս կազմող խուժանան անբարոյականության եւ ցինիզմի բոլոր սահմաններն են անցնում, լավ գիտակցելով, որ իրենք այլևս ողորմելի ոչնչություն են, հիմա էլ առաջարկում են կառավարական ամառանոցը դարձնել վերականգնողական կենտրոն, զուգահեռ պարգևավճարներից են զառանցում։ Ավելին ասեմ, նույնիսկ մենաշնորներից են զառանցում, երբ նախկին իրենց մենաշնորային բիզնեսները գործում են, և դեռ ավելին, որոշները ծաղկում են, շնորհիվ նրա, որ Բաղրամյան 26-ը չկա։ Չեմ ուզում անդրադառնալ դաշնակների գերագույն մարմնի անդամներին, ովքեր 30 տարի բացի բեռ լինելուց ոչինչ չարեցին երկրի համար։ Նրանք մեր ուսերին նստած մաս կազմելով Ղարաբաղյան վայրակ կլանին զուգահեռ հարստահարել և կեղեքել են մեր երկրի բյուջեն, սկսած Մկրտչյաններով, Լոքյաններով, վերջացրած ոստիկանից ճողոպրող իշխանիկով, այժմ ԱԺ-ը սղոսկած թալանչիներին և նրանց խուժանին փաստերով, որպեսզի ԿՊ-ի մեր պատգամավորներին ավելի տեղեկացված լինեն մերժված Սերժի փաստավոր անցյալի կենսագրությունից և այսպես 1996 թվականից 2018 թվականներ, 2013 թվականից Միշիկը նա չարաշահելով իր պաշտոնական դիրքը կարողացավ մենաշնորել Հայաստան ներմուծվող նավթամթերքների բոլոր տեսակներն ամբողջ ծավալով, ասել է թե 100%-ով, որը տարեկան կազմում էր միջինը մոտ 400 000 տոննա, և ներքին շուկայում մանրածախ առևտրի 70%-ը, ներառյալ նավթամթերքների պետական մրցույթները, որոնց մի մասն էլ հորինված էր։ 1997 թվականին ստեղծվեց Հայ Նավթընկերությունը, Մ. Բաղդասարով և ներքին շուկայում Միկա, նույն ինքը Բաղդասարով և Ֆլեշ ընկերությունը Բարսեղ Բեգլարյան վերջինը ստեղծվել է ԱԱՑ ֆինանսների օժանդակությամբ։ Սերժի տարեկան շահույթը ներմուծումից և ներքին շուկայի վաճառքից կազմում էր մոտ 1 տոննայից $250, որը տարվա կտրվածքով կազմում էր $100 million, 400 տոննա անգամ $250. ՊՆ-ին 2001 թվականին վատ որակի դիզ վառելիք մատակարարելու պատճառով տասնյակ տանկերի շարժիչները շարքից դուրս եկան, որի հետևանքով ՊՆ-ին պատճառվեց մի քանի միլիոն դոլարի վնաս։ Ավելին ասեմ, այս բարբարոսներն այդ վատ որակի թունավոր դիզ վառելիքը ֆլեշի բարսեղի միջոցով բաժանեցին դպրոցների ջերուցման համար, որի հետևանքով աշակերտների մասսայական թունավորումներ տեղի ունեցան, և դրա համար ոչ մեկը պատասխան չտվեց, երբ նույնիսկ այդ մասին մամուլն արձագանքեց։ ԱԺ-ը սողոսկրած երկրի և ժողովրդի գլխին փորձանք ընդդիմություն, այս մասին ինչ կասեք, սիրելի հայրենակիցներ և ԿՊ-ի հարգելի պատգամավորներ, և այսպես 22 տարի նրանք շարունակ մսխել են մոտ $2 միլիարդ, դա միայն նավթամթերքների ոլորտից, կարծում եմ Միշիկը դեռ գործում է, հիմա շատ ուշադիր լսեք ժողովուրդ ջան և շատ հարգելի պատգամավորներ ջան, աշխարհում մաֆիա չլսված օրենքներից դուրս պետական կոռուպցիայի մասին, նա շահութահարկի նոր տեսակ էր մցրել, յուրաքանչյուր 1 տոննայից ընդամենը գանձվում էր $2, սա վերջն էր։ Վերջում բոլորը տեք հիշում 1999 թվականի մայիսին հեռուստատեսությամբ նրա ելույթը Բլեֆ Սպիդ դեղամիջոցի Արմենիկումի մասին, երբ նա ասում էր, որ այդ դեղամիջոցը շուտով մինչև $5 միլիարդ կբերի Հայաստանին։ Չգիտես ինչու միշտ 5 միլիարդ է նշում, իսկ ամառանոցի պահով նրա խուժանը ուղղակի իմիտացիա է ստեղծում, թե տեսեք ինչպես է մեծ բարերարը հրաժարվել իր այդ ճոխություններից։ Ժողովուրդ ջան, մենք սկզբից պետք է հաղթենք ներքին թշնամուն, հետո նոր արտաքին թշնամուն, եղեք առողջ, մենք ժողովուրդն է տերը մեր երկրի։ Վայրերը նորից վերականգնի, որպես լիարժեք բնակավայրեր, վերականգնելով ինֆրաստրուկտուրան, ուժգետներ, դպրոցներ, մշակույթի օբյեկտներ, և դրանք դարձնել ոչ միայն ուրեմն ամրոց հայրենիքի պաշտպանության և նրա դարպասների համար, այլ նաև բնակության լավագույն միջավայրեր։ Տեսեք ինչ եմ ուզում ասեմ։ Իհարկե, տնտեսական առումով ամեն ինչ կարելի ասել,
բայց ես ուզում եմ աշխարհասյուր հայությունն իմանալ։ Մեղրի տարածաշրջանում տնտեսական խնդիր գոյություն չունի։ Մարդիկ արարում են, շատ դժվարությամբ բերքը իրացնում, բայց նրանց տնտեսական վիճակը Հայաստանի Հանրապետության մեջ իմ կարծիքով ամենալավն է, շատ ավելի լավ, քան Երևանում է, քան այլուր է։ Ես գիտեմ նախորդ շրջաններից նաև, որ այս տարածաշրջանում եթե մարդը խոզ չի, անբան չի ծնվել, չի ծնվել մաֆիոզ եւ այլ տեսակետներով, նա այստեղ ապրելու խնդիր չունի, որովհետեւ Աստված տվել է մեզ արևիկը, տեսեք պատմական անունը, եւ հայկական արևը տալիս է բերքի այնպիսի տեսակներ, որոնք եզակի են իրենց տեսակի, համի հոտը եւ այլն իմաստով։ Ինչն է պակասում։ Պակասում է ժողովրդի, ուրեմն կենսամակարդակի մեջ կարևորական ցուցիչը, մտավոր աշխատանքի շերտը, սոցիալական խնդիրը։ Ուրեմն, եթե դուք ուրեմն շարունակեք ձեր հակապետական գործնեությունը համայնքներ խոշորացնելով զբաղվեք, փոխանակ յուրաքանչյուր գյուղ վերականգնելով եւ զարգացնելով հատուկ ծրագրերով, ապա այս գյուղերում այլևս չի մնա, բացի հողի հետ կրիմ տվողը, մտավոր աշխատանք կատարող, որը մեկը չի մնա, որովհետեւ համայնքների կենտրոնները կլանում են վերջին մտավոր աշխատանքով զբաղվողների, ուսուցիչներ, արեստավորներ եւ այլն եւ այլն։ Ուրեմն, սա մենք ինչու ենք ասում, մենք ուսուցիչյան ծրագրերին համապատասխան սկսել ենք մեր շրջայցերը, նաև Հայաստանի Հանրապետության գործադիր իշխանությանը օգտակար լինելու համար, ուրեմն երկրի խնդիրները իրական պատկերով ներկայացնելու առումով, եւ այսպես, ուրեմն ես կարծում եմ, որ դա հաստատ ուրեմն տեսակետ է, որ բնակավայրերը պիտի մնան, մեռնող գյուղեր չպիտի լինեն, այլ մեռնելու դատաբարդած գյուղերը, մեռնելու դատաբարդված չինովնիկները իրենք պետք է մեռնեն, գյուղերը պետք է վերականգնեն բոլոր միջոցներով ու հնարավորություններով։ Տեսեք ինչ կա, եթե պետությունը չունի ֆինանսական եւ այլ միջոցներ, ես կարծեմ շատերդ գիտեք, որ նոր եմ շրջայցից վերադարձել Ուկրաինայում հայկական համայնքի հետ հանդիպումներից, մարդիկ պատրաստ են, ուրեմն իրենց, եթե օրենք իհարկե մաֆիոզ կլաններին չի ծառայում, եթե պայմանները հավասար եւ արդյունավետ են լինում, օրինական են լինում, ուրեմն կարելի այս բնակավայրերը հանձնել որոշակի ուրեմն համայնքների արդ երկրում, եւ նրանք կարծում եմ սիրով եւ գործ կտանեն եւ կօգնեն, եւ մշակութային օբյեկտներ, սոցիալական ծառայություններ կվերականգնեն եւ նման բաներ։ Ափսոս է, նայեցեք, ուրեմն չի կարելի իսկապես իմաց